2021-ին Արտաքին գործերի նախարարությունը աշխատանքներ է իրականացրել Պետական Շահերի պահպանության Ինքնիշխանության ամրապնդման, տարածքային ամբողջականության վերականգնման Լեռնան Ղարաբաղի հիմնադրի կարկավարման ուղություններով, հատուկ կարևորություն է ունեցել Մինսկի խմբի ձևաչափը։ Արարատ Միրզյանը հիշեցնում է Ադրբեջանի արտգործնախարարի հետ ունեցած հանդիպումները, որոնցում միշտ պես ընդգծել է Մինսկի խմբի գործնեայության լիարժեք վերականգնման կարևորությունը, սադրանքների հեռացումը տորաբանության անընդունելիությունը Տարբա ընդհանձակում ՀԱԿ-ը Միսկի խմբի համանախագահների եւ համանախագահող երկրներն ընդունել են ընդհանուր արմատ 11 հայտարարություն, որոնցում արդարացել են Լեռնային Ղարաբաղի հակամարտության քաղաքական կառկավորմանը, դրանից բխող եւ դրան վերաբերող հարցերի, այդ թվում եւ հումանիտար հարցերի հաստիացումը։ Հայաստանի Հանրապետության դիրքորոշումների վերաբերյալ Արցախի դեմ Ադրբեջանի ռազմական ագրեսիայի հայ-ադրբեջանական սահմանին ադրբեջանի կողմից սադրանքների եւ այլ առնչվող հարցերով Մակի գլխավոր ասամբլեայում, ինչպես եւ անվտանգության խորհրդում 2021 թվականի շրջան արվել է ավելի քան 3 տասնյակ հաստատուղթ։ Նույն թեմաներով ԵԱՀԿ շրջանակներում ՀՀ մշտական առաքելության կոմիտեի շրջան արվել է շուրջ 70 հաստատուղթ, այդ թվում Արցախի իշխանությունների հայտարարությունները։ 2021-ին արդահին քաղաքական երիաթեշցությունը շարունակել է ինտենսիվ աշխատանքները Ադրբեջանում ապօրինի բախվող հայրազգագերիներև քաղաքացիական անձանց ազատ արձակման խնդիրը միջազգային իրավապաշտպան կազմակերպություններում ներկայացնելու ուղությամբ։ Արդյունքում ՄԱԿ-ի հատուկ ընդհացակարքերը խոշտանգումների հարցով ՄԱԿ-ը զեկուցող Բրնիան հետաձման հարցերով ՄԱԿ աշխատանքային խմբի նախագահող եւ արտադատական արագացված մահապատժի դերի հարցերով հատուկ զեկուցողներ Անտեսեն եկել Լեռնային Ղարաբաղ բոլոր գերիները պետք է ազատ արձակվեն խորագրող հայտարությամբ։ Մայիսի 20-ին եվրոպական խորհուրդը 607 անդամների ձայնով ընդունել է հայ գերիների անհապաղ ազատ արձակման վերադարձի կոչանող բանաձև։ Աշխատանքները շարունակվել են նաև կրոնական եւ մշակութային ժառանգության ապահովության մասով։ ՅՈՒՆԵՍԿՕն եւ միջազգային այլ կառույցների ներգրավացվել են համապարփակ նյութեր եւ փաստեր։ Նախարարը այնուհետ հանրադառնում է կոմունիկացիաների ապահճարճապակման թեմային՝ հիշեցնելով, որ ստեղծվել է ԵՌԱԿՕ-ի աշխատանքային խումբ, որը արդեն 8 պաշտոնական հանդիպում է ունեցել։ Ձևավորվել են տարբեր փորձագիտական ինտախմբեր։ Կանթանուր անցալու այն մասին, որ բոլորը ապահճարճապակող ինտախ առոցվածքները, ճանապարհները, երկաթուղիները, բոլոր տրանսպորտային ենթակառուց设施ները պետք է գործեն այն երկրների ինքնիշխանության և օրենծության ներքո, որոնց տարածքում որ անցնում են, այսինքն գիտեք, բոլորը բոլորը թայտնի են այդ շահարկումները եւ նա տեսնում են, որ հաջող դրանք անհիմն են։ Հաջորդությունն է, որը ներկայացնում է նախարարը հասարական ազատումն ու համանային աջակցությունն է 2021 թվականի նոյեմբերի 26-ին կողմերը բայց մնալու արվածում ձեր կերբերեցին քայլեր ձեռնարկելու հայ-ադրբեջանական սահմանին անվտանգության մակարդակը բարձրացնելու ուղությամբ եւ գործը տանելու դեպի համանասնացում եւ համագեցման երկող համազգային զեվավորում այն ստեղծվեց արդեն այս ռիսկ վերջերս գայացավ առաջին հանդիպումը հիշեցնում է Արարատ Միրզոյանը նախարարի հաշվետվությունը տևում է բաբականին երկար հարցեր ավելի քիչ են ուխվում Միրզոյանին ոլվահաջորդ նիստում հաշվետվությունները ներկայացնում արդեն հարտակ գործերի փոխնախարարն ու ֆինանսների նախարարը միջազգային ծրագրերի ֆինանսական մասը ներկայացնելուց հետո Տիգրան Խաչատրյանը պատասխանում է եվրոմիության մոտ 2 միլիարդ 600 միլիոն եվրոյի աջակցությամբ ծրագրի մասին հարցին։ Ա, Հիմնական մասը դրանց պետք է լինի վարկային մի մասով դրանք լինելու են massնավոր հատվացին ուղղող միջոցներ, միուս մասը լինելու են պետական ծրագրերի ֆինանսավորման ուղված միջոցներ, առաջիկա մեծ ծրագիր է, որ քննարկում ենք մեր եվրոպացիի գործակերների հետ եւ որոնք ինքնակառուցվացնային են ուղղ vastնելու, ուղված կլինեն ճանապարհային եւ ռոբոքման համակարգի ինքնակառուցվացներին, իսկ եթե massնավոր հատվացի մասը նկատի ունենanak կամ քննարկելու լինենք, ապա շարունակում են ուղղությունը մնալ նրանք, որոնք որ առ այսօր յեղել են մեր համատեղ հետակերությունների ոլորտում, դրանք էներգետիկ եւ հատկապես վերականգնվող էներգետիկայի բնագավառ ներկայացնող ծրագրերն են։ Տպավորություն կա, որ գումարների դրամադրումը դանդաղում են, է, նշում է ֆինանսավորական եւ բյուջետային հարցերի միջտական անձնաժողովի նախագահը։ Արտակին գործերի փոխնախարարին է ուխվում հարցը։ Պարուիջ Հովանեսյանը հավաստիացնում է, որ վերջերս Բրյուսել հենց այդ նպատակով է այցելել։ Վստահեցրել են, որ ուշացումներ չեն լինի ֆինանսական հատկացումները կլինեն ժամանակին։ Արտակ Հովանսյան, Հորիզոն